Հավատում եք, որ Աննա Հակոբյանը մեկ շաբաթում չինարեն է սովորել։ Հնարավոր չի։ Ինքը տեսանյութ է հրապարակել, խոսելով չինարեն, ասելով, որ սովորել է մեկ շաբաթ։ Այդ ուղղակի ասում է, իրան ներկայացնում է։ Ինքը ներկայացնում է, ինքը ոչնչություն է։ Չէ։ Չեմ հավատում։ Գիտեք ինչ, ես իրանց ընդհանրապես չեմ ընդունում եւ չեմ հարգում։ Ինչքան շուտ իրանք լքեն գնան, այնքան լավ։ Մեր երկիրը կփրկվի, իրոք։ Ինչքան շուտ գնան։ Մեզ մակարդակով խելացի մարդիկ են պետք, ղեկավարներ, որ ղեկավարեն մեր երկիրը եւ ոչ թե իրենց նմանները, որ անհասակ։ Չեմ կարող ասել։ Մարդկա, օրինակ, ես շատ շուտ եմ սովորում օտար լեզուներ։ Իմ մոտ կա այդ գենետիկորեն։ Կարող է իրա մոտ էլ կա։ Ոչ։ Ինչու՞։ Որտեւ նա հեչ հայերեն չգիտի ոչ թե։ Ինքն է տեսանյութ հրապարակել, խոսելով չինարեն, ասել, որ մեկ շաբաթում է սովորել։ Ապրի։ Ինքն էլ իր ամուսինն էլ շատ լավ սովորում են։ Հայ ազգի հեր անիծեցին։ Անհնար է։ Ինքն է տեսանյութ հրապարակել, խոսելով չինարեն, ասել, որ մեկ շաբաթում է սովորել։ Ուզում ա ցույց տա, որ ինքը այնքան ընդունակ է, որ կարողանում է այդքան, որտեւ այնտեղ իերոգլիֆները եւ բանը շատ-շատ են։ Եթե առավոտից երեկոյան էլ միայն սովորեն, հնարավոր չի։ Ես չեմ կարծում, դա իմ կարծիքն է։ Չգիտեմ։ Ինքն ասում է, որ տեսանյութ հրապարակել, ասում է, որ խոսելով չինարեն, ասում է, որ մեկ շաբաթում է սովորել։ Ոչ չինարեն գիտեմ, ոչ էլ բան գիտեմ, չեմ Բայց իրեն հավատում եք։ Որ մի շաբաթում սովորել է։ Դե գիտեք ինչ կա, մարդիկ գոյություն ունեն, որ ընդհանրապես մի ինքը տենց ա, տենց չէ, չեմ անում։ Իսկ պարտադիր է հավատամ ես։ Հավատում եք, ուղղակի ձեր կարծիքն եմ հարցնում։ Տեսանյութ է հրապարակել, որտեղ խոսում է չինարեն ու ասել է, որ մեկ շաբաթում է սովորել։ Չեմ կարծում, որտեվ առնվազն պետք է ավտոմատացված համակարգ լինի, եթե չինարենի մասին է առնվազն խոսքը գնում, բացառվում է։ Հնարավոր ձեզ, շնորհակալ։ Ինչի՞ չեմ հավատում, գրագետ մարդ է։ Իսկ դուք կարողանայիք մեկ շաբաթում չինարեն սովորել։ Ես չեմ կարող, որովհետև ես այդքան գիտելիքներ չունեմ, բայց ինքը ունի։ Դուք գրագետ չեք, ուզում եք ասել, եթե ինքը գրագետ Ես որ գիտելիքներ չունեմ այդքան շատ, ինքը որ շատ ունի։ Ոչ, չեմ հավատում։ Ես իրենց չեմ ընտրել ու չեմ էլ ընտրելու ոչ իրեն, ոչ էլ Նիկոլ Փաշինյանին։ Այդպես է իմ սիրտը ցանկանում, այդպես էլ ցանկանում եմ։ Ինքը տեսանյութ է հրապարակել, որտեղ խոսում է չինարեն ու ասել է, որ մեկ շաբաթում է սովորել։ Ոչ, ես իրեն չեմ հավատում, այդ կարա կարդացած է լինի, սովորի։ Գաղափար չունեմ։ Ներողություն, ես չեմ ճանաչում Աննա Հակոբյանը։ Նիկոլ Փաշինյանի ճանաչում եք։ Հա, Նիկոլ Փաշինյանի լսել եմ անունը։ Ահա։ Հավատում եք, որ մեկ շաբաթում չինարեն է սովորել։ Հնարավոր է։ Դուք կարողանայիք մեկ շաբաթում չինարեն սովորել։ Կարծեմ նոր մեթոդներ կա, որ մարդ կարող է սովորել։ Ոչ։ Ինչու՞։ Որովհետև Ինքն է տեսանյութ։ Ինչին հավատալ դրանց։ Ինքը տեսանյութ է հրապարակել, որտեղ խոսում է չինարեն ու ասել է, որ մեկ շաբաթում է սովորել։ Անհնարին բան է դա։ Ամենաբարդ լեզուն դա հայկական լեզուն է։ Չինական լեզուն ոնց մի շաբաթում սովորեց։